Դերասանուհի Դիանա Մխիթարյանը այս օրերին գտնվում է հանրության ուշադրության կենտրոնում։ Նրա կյանքում տեղի ունեցած սիրո խոստովանությունը և նշանադրությունը աշխարհի ամենառոմանտիկ քաղաքում՝ Փարիզում, իսկական իրարանցում առաջացրեց։ Սակայն անձնական երջանկությանը զուգահեռ դերասանուհին ստիպված է եղել բախվել նաև մեդիա դաշտի բացասական կողմերին։ Դիանան, ով բավականին ակտիվ է TikTok հարթակում և մշտապես կիսվում է իր առօրյայով, վերջերս բախվել է հեյթերների դաժան հարձակմանը։ Հետևորդներից շատերը սկսել են վիրավորական մեկնաբանություններ գրել նրա արտաքին տեսքի և քաշի վերաբերյալ։ «Իհարկե, վիրավորական է նման խոսքեր կարդալը, բայց միևնույն ժամանակ դա ինձ ավելի է մոտիվացնում», – նշել է դերասանուհին՝ ցույց տալով իր կամքի ուժը։ Դե քանի որ լավ ճամփորդել եմ, ինչ խոսք, շատ համեղ կերել եմ, ինչ խոսք, ու դրա հաշվին հավաքել եմ շատ սենց հաճելի քաշ, էլի, հաճելիորեն սենց։ Գաղտնիք չէ, որ Դիանան տևական ժամանակ է, ինչ պայքարում է ավելորդ քաշի դեմ։ Նա հաճախ էր հրապարակում տեսանյութեր մարզասրահից, ոգեշնչելով շատերին, սակայն, ինչպես խոստովանում է դերասանուհին, կյանքի բուռն ռիթմը, նշանադրության հետ կապված իրադարձությունները և հանգստի մեկնելը որոշակիորեն խաթարել են մարզումների գրաֆիկը, ինչն էլ անդրադարձել է նրա կազմվածքի վրա։ Տեղադրել էի վիդեոհոլովակ, որտեղ որ կարդում եմ նմանատիպ կոմենտներ։ Դե ինչ, մնացեք մեզ հետ հետագա իրադարձություններին տեղյակ լինելու համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր News։